Պարոն Գալուսյան, դուք Լոսից եկող կա գրքի հեղինակն եք, կներկայացնեք ինչի մասին է գիրքը։ Գիրքը հայնադարձության մասին է, և փորձել ենք մենք սոցիոլոգիական հետազոտության միջոցով, որը իրականացրել ենք Լոս Անջելեսում և Հայաստանում, այնուհետև այդ նախնդիրներով զբաղվող փորձագետների հետ հարցազրույցների միջոցով փորձել ենք վերհանել, թե արդյոք այսօր հնարավոր է հայրենադարձություն, որը մի քանի անգամ կրկնվեց 20-րդ դարի գլդարում, մասնավորապես 1940-48 թվականների մեծ հայրենադարձության, այնուհետև Սիրիայի, ուրեմն այդ հոսքը, որը եկավ Հայաստան, և մենք ուսումնասիրություններ ենք կատարել և փորձել ենք հասկանալ, ինչ ձգող և ինչ վանող պայմաններ կա, որոնք հնարավորություն են տալիս այսօր խոսելու հայրենադարձության մասին։ Ընդհանրապես հայկական իրականության մեջ մեծ սպասումներ կա հայրենադարձությունից, մենք փորձում ենք հայրենադարձության միջոցով լուծել, և այդ սպասելիքներն այդպիսին են, տնտեսական, Հայաստանի առջև ծառացած տնտեսական, սոցիալական, դեմոգրաֆիական և անվտանգային խնդիրներ, բայց մեր հետազոտությունը ցույց է տալիս, որ այսօր սփյուռքը բավականին հետերոգեն է, այսինքն միասեր չէ, տարասեր է, այնտեղ սերը, այնտեղ ապրում են տարբեր սերուտների դեմոգասոցիալ ժողովրդագրական խմբեր, որոնք տարբեր տարիներին են տեղափոխվել Լոս Անջելեսում բնակության, և խոսել հայրենադարձության մասին և մտածել, որ նրանց ինքնությունը չի փոխվել 100 տարվա ընթացքում, իրականում դա այդպես չէ, փոխվել է ինքնությունը նրանց, և այն հայրենադարձությունը, որը տեղի ունեցավ 20-րդ դարի սկզբին, մեր հարցազրույցի արդյունքները ցույց են տալիս, որ իհարկե շատ դժվար է այսօր, որ դա կրկնվի։ Իսկ ինչ խնդիրներ կան դրա համար, ինչի եք այդ եզրահանգման եկել, և իրենք ինչ խնդիրներ էին ներկայացնում, ունենք ինչ պայմաններ պետք է այստեղ լինի, որ իրենք ցանկանան վերադառնալ Հայաստան մատը։ Առաջինը, ուրեմն մենք այդ խնդիրը քննարկել ենք մի տեսության շրջանակներում, որը կոչվում է ձգող և վանող տեսություններ միգրացիայի համար։ Վանող տեսությունները, դրանք տվյալ երկրում գոյություն ունեցող սոցիալ-տնտեսական, քաղաքական, էկոլոգիական իրավիճակն է, անվտանգային խնդիրներն են և այլը, և մեր հետազոտությունը ցույց տվեց, որ քանի որ սփյուռքում այսօր սփյուռքը բազմաշերտ է, սփյուռքում ապրում են տարբեր հայետնոսի, տարբեր ենթամշակութային խմբեր, որոնք տարբեր ժամանակաշրջանում են ներգաղթել Հայաստանը, ուրեմն Լոս Անջելես, և նրանց համար Հայաստանը վիճարկում է որպես հայրենիք լինելու գաղափարը, որտեղ նրանք չեն ծնվել, նրանք հայաստանյան փորձառություն չունեն, չեն ծնվել Հայաստանում, և երբ որ մենք այդ հարցազրույցներն անցկացնում ենք, հարցերը երբ որ մենք տալիս էինք, նրանք ասում էին, որ մենք առաջին անգամ սկսում ենք մտածել այդ հարցի շուրջ, արդյոք մենք կարող ենք փոխել մեր կենսակերպը և գնալ Հայաստան, և մոտավորապես մեր հարցազրույցների մասնակիցների 1/3-ից ավելին այդ հարցի մասին սկսում էր խորհել, երբ որ մենք ուրեմն այդ հարցը տալիս էինք, բայց ընդհանուր ես պետք է ասեմ, որ հիմնականում տնտեսական Հայաստանում գոյություն ունեցող այսօր տնտեսական իրավիճակն է, որը շատ վանող, այդպես ասենք, ֆոն է ստեղծում Հայաստանի համար, այնուհետև մշակութային տարբերություններն են, ուրեմն սփյուռք հայերի և տեղի հայերի միջև, այնուհետև անվտանգային խնդիրներն են, որոնք այսօր Հայաստանում կան, էկոլոգիական խնդիրներ են, այսինքն այդ խնդիրները բազմազան են, և այդ բազմազանության ֆոնի վրա մարդիկ շատ դժվարությամբ են որոշում կայացնելու, որպեսզի կտրուկ փոխեն իրենց կենսակերպը և տեղափոխվեն Հայաստան ապրելու։ Դա այնտեղ ծնված հայերի մասին, իսկ նոր գնացած հայերը նույնպես ունեն մտածողություն։ Այնտեղ, այո, ժամանակակից սփյուռք
այդպես ասենք, իմուսնական թվականներից հետո գնացած սփյուռքի մի մասը պատրաստ է վերադառնալ, և մեր հարցազրույցներից ժամանակ մենք ունենք մի հարց հատկապես ձեր կարծիքով, ովքեր պետք է տեղափոխվեն և բնակություն հաստատեն Հայաստանում, անկախ նրանց ցանցյան, այդպես ասենք, երկրից, մեծ մասը մատնացության են անում Հայաստանից տեղափոխված հայերի։ Եվ նրանց որոշ մասը ցանկություն էր հայտնել, որ կարող են տեղափոխվել Հայաստան, եթե այստեղ իրավիճակը բարելավվի։ Ամեն դեպքում որքան էլ որ դժվար, եթե պետական քաղաքականություն մշակվի, հնարավոր կլինի որոշակի այդպես ներգաղթապահովել։ Ես կարծում եմ ոչ, որովհետև գիտեք ոնց է, այսօր սփյուռք ունեցող երկրները շարժում են լրիվ ուրիշ փիլիսոփայությամբ և տրամաբանությամբ, և իրանք ավելի շատ փորձում են սփյուռքում ապրող իրենց հայրենակիցների ներուժը օգտագործել իրենց երկրի համար, բայց չվերադառնալով սփյուռքի անդամները, չվերադառնալով իրենց ծագման երկիր, այսինքն ավելի շատ մոբիլության, այդպես շարժունության ծրագրեր են ուզում իրականացնել, և այս ֆոնին շատ դժվար է այսօր ասել, որ այս ներգաղթ կարող է լինել.